2013 թվականին միմյանց հավերսեր խոստացած դերասանուհի Նարա Դիլանյանն ու ամուսինը Հովոն կարծես թե այլևս միասին չեն։ Այս մասին հասկանում ենք Նարայի Instagram-յան էջից, որտեղ բացակայում են ամուսնու հետ համատեղ լուսանկարները։ Ավելի վաղ վերջինս անընդմեջ լուսանկարներ էր հրապարակում ամուսնու հետ, իսկ հիմա դրանց բացակայությունը վկայում են զույգի հնարավոր բաժանումը։ Հավելենք, որ նրանք 9 տարի է ամուսիններ են, իսկ 25 տարի էին, ինչ միասին էին։ Հարցազրույցներից մեկում Նարան մեկ անգամ խոսել էր իրենց մասին։ «Տարիներ շարունակ միասին ենք և ոչ մի վարկյան չեմ զղջացել ընտրությանս համար. Երբ կա սեր, կա նաև խանդ, բայց մեր դեպքում դա չափի մեջ է. Ամեն ինչ հարթվում է, երբ ընտրյալս տեսնում է, որ ես իսկապես ապրում եմ իմ աշխարհով. Մինչև տարեվերջ կպսակադրվենք, հարսի ջերմակ զգեստ կհագնեմ. Շատ եմ ցանկանում, որ իմ երազած հարսանիքը լինի. Պայտոնով, կինտոների պարով և Համլետ Գևորգյանի գովք սիրունի երգի ուղեկցությամբ. Սերիալից դուրս ես ռոմանտիկ գերասկոտ, մի փոքր կոկետուհի, կենսուրախ առույգ Նարան եմ. Շփվում եմ, արագ եմ մտերմանում, նվիրվում եմ մարդկանց, սիրում եմ շուտ հիասթափվում եմ. Սիրում եմ լուսանկարվել, ամեն մի փոքր առիթ տոնի եմ վերածում. Եվ ի տարբերություն մարմնավորածս կերպարի, Նինայի, շահամոլ չեմ». Այս հարցազրույցը վերջինս տվել էր, երբ դեռ նկարահանվում էր դժվար ապրուստ հեռուստասերիալում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։